Առավոտյան դուրս եք եկել տանից, անցել ավտոկայանատեղի, դպրոցի մոտով, գնացել աշխատանքի։ Հիմա պատկերացրեք, ձեր ամեն քայլը գրանցված է, դեմքը նույնականացված է։ Իրական ժամանակում ինքնաշխատ։ Սա արդեն իրականություն է։ Անցած տարի մայիսի 3-ին Քաղաքական իրավունքների հայկական կենտրոնը հրապարակեց «Մեծ եղբայրը Հայաստանում է» զեկույցը։ Այն վերաբերում է մի օրենքի փոփոխության, որով ներքին գործերի նախարարությունը հասանելիություն է ստանում պետական համայնքային մարմինների, նրանց ենթակա հիմնարկների բոլոր արտաքին տեսախցիկներին եւ լիազորվում կիրառել նույնականացման համակարգեր։ Տեսախցիկների տիրույթում, եթե հայտնվի անձ, ով գտնվում է հետախուզման մեջ, ինքնաշխատ եղանակով դրա մասին ներքին գործերի նախարարությունը իմանալու է եւ տեղորոշելու է տվյալ հետախուզվող անձին։ Ինչ է սա նշանակում։ Տեսախցիկների տիրույթում հատնված ցանկացած անձ կարող է նույնականացվել։ Սա կոչվում է հեռավար կենսաչափական վերահսկողություն։ Նույնականացման այս համակարգը մարդու իրավունքներին առավել միջամտող վերահսկողության ձևերից է։ Դա են ասում Եվրոպական դատարանը, ԵԽ100 կոնվենցիայի խորհրդատվական կոմիտեն, ՄԱԿ մարդու իրավունքների բարձր հանձնակատարը, կոչ անելով հանրային վայրերում դրա կիրառությունը ենթարկել մորատորիումի։ Իրավապաշտպան կազմակերպությունները առհասարակ առաջարկում են արգելել։ Շատ երկրներում այդ համակարգը կարող է կիրառվել միայն բացառիկ դեպքերում։ Օրինակ ԵՄ-ում հանրային վայրերում հեռավար նույնականացման համակարգի կիրառումը որպես կանոն արգելված է։ Կարող է կիրառվել միայն բացառիկ դեպքերում։ Օրինակ հետախուզվում է անձ, որը առնվազն 4 տարվա ազատազրկում ենթադրող հանցանքի մեջ է կասկածվում։ Առկա է իրական սպառնալիք մարդկանց կյանքին որևէ վայրում, իրական ահաբեկչության վտանգ, կամ որոնվում են անհետ կորած անձինք կամ թրաֆիքինգի զոհեր։ Մնացած բոլոր դեպքերում համակարգի օգտագործումը արգելված է։ Մեզ մոտ սակայն այն կարող է կիրառվել անգամ ամենանվազ կարևորության իրավախախտման դեպքում։ Անձի նույնականացման շնորհիվ հնարավորություն է լինելու վարչական իրավախախտումներ կազմել, այսինքն մեր այն քաղաքացիները, ովքեր օրինակ փողոցում աղբ կթափեն, հնարավոր կլինի տեսախցիկների միջոցով նրանց անձի ինքնությունը որոշակիացնել եւ վարչական իրավախախտում կազմել։ Որ տեսախցիկներն են միացվում այս համակարգին։ Գրեթե բոլոր պետական համայնքային մարմինների, հոակների, պոակների, վարչական շենքերի արտաքին տեսախցիկները։ Այո, բոլոր այն վայրերի, որտեղ որպես կանոն անցկացվում են խաղաղ հավաքներ։ Հարց է ծագում, ո՞րն է խնդիրը, եթե ես օրենք չեմ խախտել։ Իհարկե չարաշահման մեծ վտանգը։ Նախ հանրային վայրերում նույնպես մարդու ունի անձնական կյանքի գաղտնիության իրավունք։ Ուր է գնում, ում հետ է հանդիպում, որքան ժամանակ, ինչ տրամադրությամբ։ Եթե վերահսկենք մարդկանց տեղաշարժը, կարող ենք ողջել ինչ բուժ հաստատություն են այցելում, հետևաբար ինչ առողջական խնդիր ունեն, ինչ հավաքների են մասնակցում, հետևաբար ինչ քաղաքական կամ այլ հայացքներ ունեն։ Այսպիսի ահռելի քանակի տեղեկության տիրապետելը վտանգավոր է, ընկնում է չարաշահման եւ ապօրինի օգտագործման մեծ ռիսկեր, առավել եւս, երբ նման դեպքերի ականատես եղել ենք։ Օրինակ 2022 թվականին ԱԺ պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը կոչ է արել ԱԱԾ-ին եւ ոստիկանությանը ընդդիմադիր խաղաղ հավաքներից բերման ենթարկված անձանց տվյալները ներկայացնել Պաշտպանության նախարարությանը, որպեսզի նրանք ներգրավեն մարտական հերթապահության։ Մեկ այլ պատգամավոր հետագայում հաստատել էր, որ կարգադրությունը կատարվել է։ Նոր պարոն Անդրանիկ Քոչարյանի հետ է խոսում մեր Պաշտպանության հանձնաժողովի նախագահը։ Ինքն էլ արդեն խոսել էր Զիմկոմի հետ, այս ոգով ուժեղ երիտասարդները վաղ առավոտվանից կստանան արդեն իրենց ուղեգրերը ու կմեկնեն առաջնագից։ Չնայած այստեղ մի բան էլ կա, որովհետև նախորդ նման դեպքը կհիշեք, որ ազգային ժողովում էլի պարոն Քոչարյանի նախաձեռնությամբ նման դեպք եղավ։ Դրանից հետո այդ դիմադրության հուշկու ակցիայի մասնակիցներից ոմանք տարվեցին առաջնակից, ոմանք չէ, մի զգալի զանգված։ Փաստորեն, խաղաղ հավաքների մասնակիցներին ենթարկել էին օրենքով չնախատեսված պատժի, ուղարկել էին մարտական հերթապահության։ Հիմա պատկերացրեք չարաշահման ռիսկը, եթե դեմքի նույնականացման համակարգը կիրառվի հավաքների համատեքստում, այսինքն մասնակիցները ցուցակագրվեն։ Դրա համար կարող է պատրվակ լինել ցանկացած չնչին իրավախախտում։ Մեծ եղբայրը Հայաստանում է զեկույցի հրապարակումից հետո բազմաթիվ իրավապաշտպան կազմակերպություններ անդրադարձել են այս օրենքին, ներառյալ Transparency International, Human Rights Watch, Amnesty International, բարձրաձայնելով խնդրի մասին եւ քննադատելով անձնական կյանքի գաղտնիության նման միջամտությունները։ Սակայն Հայաստանի իշխանությունները մինչ օրս չեն արձագանքել։ Ավելին, մինչև օրենքի ընդունումը այն չի ներկայացվել փորձագիտական մարմինների, օրինակ Վենետիկի հանձնաժողովին, ԵԱՀԿ-ԺՀՄԻԳ-ին, ինչը սովորական եւ ընդունված ընթացակարգ է, եթե օրենքը նախատեսում է մարդու իրավունքների նկատմամբ նման միջամտություն։ Ստացվում է վերահսկողություն առանց վերահսկողության։ Ինչ անել։ Նախ տեղյակ եղեք եւ տեղեկացրեք ձեր մտերիմներին։ Բոլոր մանրամասները հասանելի են Մեծ եղբայրը Հայաստանում է զեկույցում։ Դեռ անցած տարի կոչ ենք արել իշխանություններին դադարեցնել օրենքի գործողությունը եւ ուղարկել փորձագիտական մարմիններին։ Առաջարկը ավելի քան ուժի մեջ է եւ միասին բարձրաձայնելով պետք է կարողանանք հասնել դրան։ Անձնական կյանքի գաղտնիությունը կարևորագույն մարդու իրավունք է։ Այն նույնպես պետք է պաշտպանված լինի։